Եզրափակվեց «Մասնակցում ենք» ծրագիրը, որին մասնակցել են նաև Գեարքունիքի մարզի երիտասարդները։ Նովորոսիսկի աղթամար պարային համույթը հյուրընկալվել էր Գավառում։ Գավառը հյուրընկալել էր Ամերիկայում բնակվող հայ շնորհալիների։ Եթերում Գեղամա օր լրատվականն է այսօր 17-ն է հուլիսի օրը 3-7-ի բարի երեկո։ Անցած 10 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության 10 մարզերի 60 երիտասարդները ներգրավել են քաղաքացիական ակտիվության և սոցիալական ձեռներեցության կարողությունների զարգացման դասընթացներում։ Դասընթացներն իրականացվել են «Մասնակցում ենք» ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը եզրափակվել է երիտասարդական ֆորումով, որի ընթացքում մասնակից երիտասարդները և նրանց հյուրընկալած մենթորները ստացել են վկայականներ։ Հուլիսի 12-ից 14-ը Երևանում տեղի ունեցավ «Մասնակցում ենք» սոցիալական ձեռնարկատիրության և ակտիվ քաղաքացիության ծրագրի շրջանակներում իրականացվող երիտասարդական ֆորումի փակման արարողությունը։ Ծրագիրն իրականացվում էր հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպության կողմից, Դիլիջանի երիտասարդական համագործակցության կենտրոնի և Էկոլաբ կայուն զարգացման և ակտիվ քաղաքացիության հիմնադրամի հետ համագործակցությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվել է Եվրամիության կողմից քաղաքացիական հասարակության կազմակերպությունների փոքր դրամաշնորհային ծրագրի շրջանակներում։ Այս ծրագիրը մեր և մեր գործընկերների հանձնարարությունն է խթանելու Հայաստանում սահմանապակ հնարավորություններ ունեցող քաղաքային և գյուղական համայնքներում բնակվող երիտասարդների մասնակցության մակարդակը և նպաստելու նրանց տնտեսական գործունեության ակտիվացմանը սոցիալական ձեռնարկատիրություններ ձևավորելու միջոցով։ Սա շատ կարևոր ծրագիր էր մարզային երիտասարդության համար, որովհետև երբ որ մենք հայտարարեցինք ծրագրի մասին, մենք հատուկ նշել էինք, որ մենք չենք ընտրելու այն մասնակիցներին, ովքեր որ անցյալում մասնակցել են այլ դասընթացների կամ պրակտիկաների, և հնարավորինս փորձել էինք ընտրել այնպիսի երիտասարդների, որոնք որ զրկված են եղել այդ հնարավորությունից մասնակցելու որևէ դասընթացի և զարգացնելու իրենց կարողությունները։ Ծրագրում ներգրավված 60 երիտասարդները 10 ամիսների ընթացքում անցել են քաղաքացիական ակտիվության և սոցիալական ձեռներեցության ոլորտներում կարողությունների զարգացման դասընթացներ։ Նրանցից 45-ը հաջողությամբ անցել են մասնագիտական պրակտիկա քաղաքացիական կազմակերպություններում և սոցիալական ձեռնարկատիրություններում, հնարավորություն ստանալով գործնականում բարելավել ծրագրի ընթացքում ձեռբերված ընդդությունները։ Մասնակիցներին հյուրընկալած կազմակերպությունների 20 մասնագետներ վերապատրաստվել են որպես մենթորներ պրակտիկաների ընթացքում երիտասարդներին հաջողությամբ ուղղորդելու համար։ Ծրագրի շրջանակներում մի շարք հմտություններ եմ կարողացել զարգացնել ինձ մոտ, և ողջունում եմ այն փաստը, որ այսպիսի աջակցող կազմակերպություններ կան, որոնք կարողանում են մեզ աջակցեն, որպեսզի մենք կարողանանք մեր հմտությունները զարգացնենք, նոր ծանոթություններ ձեռք բերենք, ինչպես նաև կարողանանք մեր ուժերը փորձենք սոցիալական ձեռներեցության ոլորտում։ Ըստ էության եմ բացի, որ մենք երկար տարիներ ֆորմալ կրթության բնագավառում ունեցել ենք, այս տարիների ընթացքում լրացվել են հենց ոչ ֆորմալ կրթության տարբեր դասընթացների միջոցով, ու դրա արդյունքները մենք տեսանք մոտ 2 ամիս առաջ։ Ես անձամբ այս խմբի հետ աշխատել եմ ու քաղաքացիական կրթության բնագավառում այդ թեմաներով եմ դասընթացը վարվել, ու ինձ համար շատ ուրախալի էր, երբ որ այն գիտելիքները, թե տեսական, թե պրակտիկ, որ իմ կողմից փոխանցվել էին, իրենք հնարավորություն ստացան ու քաջություն ունեցան կիրառելու փողոցներում Երևանի մարզերի։ Երիտասարդական երրորդ ֆորումի ընթացքում ստեղծվել էր երկխոսության հարթակ, որտեղ երիտասարդների քաղաքացիական և տնտեսական մասնակցության հարցերով հետաքրքրվող շահագրգիռ կողմերը հանդիպեցին Հայաստանի 10 մարզերի երիտասարդներին, համատեղ քննարկելու ոլորտի մարտահրավերները և միասին կազմելու առաջարկությունների փաթեթ։ Եզրափակիչ ֆորումին մասնակցում էին ծրագրի շահառուները, փորձագետները, դասընթացավարները, մենթորները, գործընկեր կազմակերպություններ, ինչպես նաև մասնավոր ու հանրային ոլորտի ներկայացուցիչներ։ Ելույթներով հանդես եկան Հայաստանում Եվրամիության պատվիրակության, Հայաստանի Հանրապետության տարբեր նախարարությունների ներկայացուցիչներ։ Ողջունում եմ բոլորին և ուրախ եմ այսքան շատ երիտասարդներ տեսնելու համար։ Համոզված եմ, որ այն հմտությունները, որոնք ձեռք եք բերել ծրագրի շրջանակներում, կկարողանաք ապագայում ճիշտ կիրառել։ Տեսնում եմ, շատերդ գոհ եք, մենք շարունակելու ենք այս օրինակ ծրագրերի իրականացումը, և ինչքան ժամանակ, որ ես կմնամ Հայաստանում, միշտ երիտասարդները կլինեն մեր արտոնյալ թիրախում։ Երիտասարդությունը դա այն խումբն էր հասարակության մեջ, որը որ իրականություն դարձրեց, այն ինչ որ մենք այս պահին ունենք։ Եվ ուզում եմ նորից շնորհավորել բոլորիս, որովհետև մենք ապրում ենք մի իրականության մեջ, որին ձգտել են շատ երկար տարիներ։ Ես սրա մասին ասում եմ ոչ միայն Հայաստանի Հանրության քաղաքացի,
ոչ միայն նաև պաշտոնյա, արդեն այլ նաև մարդ, ով երկար տարիներ ներգրավված է եղել երիտասարդներին քաղաքացիական կրթություն տալով։ Սա այն ծրագիրն է, որը վառ օրինակ է իմելի ՀԿ-ների միջազգային կազմակերպությունների միջև համագործակցության հաջողված փորձի։ Երիտասարդական ֆորումը եզրափակվեց վկայականների հանձնման արարողությամբ։ Վկայականների արժանացան թե մասնակից 60 երիտասարդները եւ թե երիտասարդ մասնագետ 20 մենթորները։ Տիգրան Ուակմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Հուլիսի 12-ին Գավառի արվեստի դպրոցում ելույթներով հանդես են եկել Ամերիկայում բնակվող շնորհալի հայ երեխաներն ու երիտասարդները։ Նրանք Հայաստանի էին եկել անմիջական օգնություն հայերին բարեգործական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Սվետլանա Ամիրխանյանի նախաձեռնությամբ ու ջանքերով։ Հայ արտիստները համերգներով հանդես են եկել Հայաստանի այլ քաղաքներում եւս։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Նյու Ջերսի նահանգի հայկական համայնքի Էրեբունի դպրոցի շուրջ 40 պատանիներու երեխաներ Հայաստան կատարած մշակութային արցի շրջանակներում հուլիսի 12-ին հյուրընկալվեցին նաև Գավառ քաղաքում։ Դպրոցում նրանք սովորում են հայերեն, ինչպես նաև յուրացնում են հայկական մշակույթը։ Դպրոցի հիմնադիր ղեկավարը մեր հայրենակից ծնունդով գավառցի Սվետլանա Ամիրխանյանն է, ով հանդիսանում է նաև անմիջական օգնություն հայերին բարեգործական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահը։ Այս միջոցառումը ինձ համար շատ մեծ ուրախություն է, որովհետև նախ այս Ամերիկայից եկած երեխաները կտեսնեն մեր այս Հայաստանի խորքում ապրող երեխաներին եւ նաեւ իրար մեջ կշփվեն եւ կտեսնեն եւ այս հայկական զգացումը այս նոր մեր Ամերիկայից եկած երեխաների մեջ պահպանվում է եւ այսպես մի փոքր աճում է եւ դա մեր ապագա բարեկորձները կլինեն, որովհետեւ այսօր բոլոր բարեկորձները տարիքներ առած կամաց-կամաց հեռանում են, մենք պետք է աճեցնենք նոր սերունդ եւ իմ հիմնական գործը դա է։ Ամերիկայում բնակվող հայազգի շնորհալիները ելույթ ունեցան Գավառի արվեստի դպրոցում։ Գավառի հանդիսատեսին նրանք ներկայացան երգերով, գործիքային ու պարային կատարումներով։ Հայրենասիրական իրենց ոգին նրանք կարողացան արվեստի միջոցով փոխանցել հանդիսատեսին։ Հաճելի էր Գավառում հանդես գալը։ Ուզում եմ, որ այս կազմակերպությունը Հայաստանի տարբեր շրջաններում ունենա շատ համերգներ եւ շատ կուզեմ, որ համերգին մասնակցեն բոլոր տաղանդավոր երեխաները Հայաստանի, ինչու՞ չէ Գավառից նաեւ։ Սվետլանա Ամիրխանյանի տեղեկացմամբ համերգներում ընդգրկված մասնակիցները ընտրվում են դպրոցում գործող ժյուրիի կողմից։ Վաղաշա Կոհանյանը դպրոցի երաժշտության դասատուն է եւ մասնակիցներին ընտրող ժյուրիի նախագահը։ Երևանում շատ միջոցառումներ են լինում, շատ են գալիս Սփյուռքից։ Մարզերում պետք է անել եւ մարզերը ավելի ծառավ ունեն։ Ապագա սերունդը պետք է ոչ թե քաղաքացիների քաղաքի հետ մերձերվի, այլ նաեւ Գավառի երեխաների սերունդերի հետ եւ համագործակցի։ Հասարակական կազմակերպությունը ակտիվ համագործակցում է Ամերիկայում գործող հայկական այլ մշակութային կազմակերպությունների հետ, նրանց նույնպես ներառելով հայաստանյան շրջագայություններում։ Այդ կազմակերպություններից մեկն էլ համազգային Նյու Ջերսի հայ կրթական և մշակութային միությունն է։ Նրանք համերգին մասնակցում էին Նաիրի պարային խմբով։ Այստեղ մնում ենք, եկանք երկտնալու Դիգին Սվետլանայի հետ կապված, որ մեզ հրավիրել են մասնակցենք։ Մենք Ամերիկայում մեր համագործակցում ենք Դիգին Սվետլանայի հետ, այդ պատճառով ստեղ ենք։ Մեր նպատակը հայ երեխաները Սփյուռքի մեջ հայ բահելա, այդ հայ ինքնությունը փոխանցելա, հայ մշակույթը փոխանցելա, որ մի սերունդ էլ Սփյուռքում բերենք հայ ժողովուրդը։ Գիտեք, դժվար է Ամերիկայի մեջ, օտարության մեջ առաջինը լեզուն բահելը, հետո մեր հայ երկը, բարը եւ թատրոնը, ինչպես որ մենք կհավաքվենք շաբաթը մեկ օր մի ժամով փորձ կանենք դժվարությամբ արձակուրդներեն զատ եւ այդ բանով կփորձենք բարել մեր հայ բարը եւ փոքրիկներ կողքով հավաքեն մեր հայաբահմանության համար։ Ամերիկայում բնակվող մասնակիցներից բացի հասարակական կազմակերպությունն համերգներում ներառում է նաեւ Հայաստանի շնորհալիներին, նպատակ ունենալով հայտնաբերել եւ աշխարհին ներկայացնել նաեւ նրանց։ Այս մեր մարզային համերգների առնչությամբ ասեմ, որ շատ եմ ես սիրում այսպիսի համերգներ, որովհետեւ քիչից շատից անտեղյակ են մարդիկ դասական երաժշտությունից, եւ շատ սիրով ես համաձայնվում եմ, որ մասնակցեմ այսպիսի համերգներին, որ ինչ-որ չափ իմ ներդրումը ունենամ դասական երաժշտության ասպարեզում։ Համերգն անցավ հետաքրքիր ու հայրենասիրական մթնոլորտում։ Ելույթ ունեցողները հանդիսատեսին փոխանցեցին իրենց նվիրումն ու կարոտն հայրենիքի հանդեպ, իսկ նրանցից վերցրեցին ուժ ու մեծ սեր։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։
Հուլիսի 13-ին Գավառի քաղաքապետի հրավերով Գավառ էր այցելել Նովորոսիսկի Լույս հայկական համայնքի Աղթամար պարային համույթը։ Համույթի անդամները ճանաչողական այցով եղել են Հայրավանքի եկեղեցում և Գեղարքունիքի երկրագիտական թանգարանում։ Պարային համույթը Գավառի արվեստի դպրոցում հանդիսատեսին ներկայացել է հայկական պարերով, հյուրերը Գավառից հեռացել են գոհու տպավորված։ Ռուսաստանի Դաշնության Կրասնոդար երկրամասի Նովորոսիսկ քաղաքի Լույս հայկական համայնքի Աղթամար պարային համույթը հուլիսի 13-ին այցելել էր Գավառ քաղաք։ Նրանք Հայաստան էին եկել մասնակցելու պարային միջազգային մրցույթ փառատոնին և քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանի հրավերով եղան նաև Գավառում։ Այցը մեկնարկեց Հայրավանքի եկեղեցուց։ Հյուրերը ծանոթացան եկեղեցու պատմությանը, շրջեցին տարածքում և զմայլվեցին բնության գեղեցկությամբ։ Мне очень нравится приезжать в Армению, прилетать. Это вообще, тут другой дух, тут другие люди. Вот в России как-то не то, знаете, а в Армении ты чувствуешь себя как дома, очень хорошо. Նովորոսիսկի ժամանած պարային համույթի բոլոր անդամները տեղի հայկական համայնքի ներկայացուցիչներ էին, սակայն տարբեր հանգամանքներից ելնելով հայրենով դժվար էին հաղորդակցվում, և նրանցից շատերը առաջին անգամ էին իրենց հայրենիքում։ Հայկական դպրոցել եմ գնում, հայկական պարիել եմ գնում, որ հիշեն գոնենու մի ձևի մեր Հայաստանի մասին տեղեկություններ ունենանք։ Պարային համույթին ուղեկցող անձնակազմում ընդգրկված էր նաև Նովորոսիսկի Լույս հայկական համայնքի կրթական պատասխանատու Աննա Պողոսյանը։ Նա մեզ պատմեց, որ հայկական համայնքի շնորհիվ հեռավոր Նովորոսիսկում իրենք ստեղծել են իրենց Հայաստանը, որտեղ ապրում են 25,000 հայ ընտանիքներ, գործում են 12 հայկական դպրոցներ, պարային ու մշակութային այլ կենտրոններ, որոնց շնորհիվ հայկականությունը փոխանցվում է սերնդեսերունդ։ Մենք վերադառնում ենք մեր տուն, ինչպես մեր տանը պետք է զգանք մեզ։ Շատ լավ, ազատ, հաճելի, մեր հայրենիքը միշտ մնում է մեր տունը, ինչքան էլ մենք ապրենք դրսում հեռվում, մեր հայրենիքը մեր տունն է։ Քաղաքապետարանի աշխատակիցների ուղեկցությամբ հյուրերն այցելեցին նաև Գեղարքունիքի երկրագիտական թանգարան։ Այստեղ էքսկուրսավար Մանուել Չարվադարյանը ներկայացրեց Գավառ քաղաքի պատմությունն ու գավառցիների կենցաղը հին ու նոր ժամանակներում։ Наш поход в музей мне безумно понравился, особенно вот когда рассказывали о том, как жили люди до нас, как они проживали все это. На самом деле это очень интересно, я думаю, это полезно знать историю. Աղթամար պարային համույթը համերգային ծրագրով հանդես եկավ Գավառի արվեստի դպրոցում, և գավառցի հանդիսատեսին ապացուցեց, որ Հայաստանից հեռու էլ կարելի է գեղեցիկ ու հայեցի հայերեն պարել։ Աղթամար պարային համույթին ողջունեց, շնորհավորեց և հանդիսատեսին Գավառ Նովորոսիսկ քաղաքների տասնամյա բարեկամության մասին պատմեց քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղար Կարինե Մանուկյանը, Աղթամար պարային համույթի ղեկավար Տոմաս Գյուրջյանին, Պարուսուց Վիկտորիա Գյուրջյանի և Նովորոսիսկի Լույս հայկական համայնքի կրթական պատասխանատու Աննա Պողոսյանին հանձնվեցին հուշանվերներ՝ ի նշան բարեկամության և ի հիշատակ Գավառ կատարած այցի։ Մենք Նովորոսիսկի հետ արդեն տարիներ շարունակ համարվում ենք եղբայր քաղաքներ և շատ կարևորում ենք, որ մեր հարաբերությունները հիմնված են մշակութային կապերի վրա, որքան անուշ լինի մշակույթը, այնքան հզոր կլինեն նաև մեր կապերը։ Նովորոսիսկի հայկական համայնքի անդամները Հայաստան կատարած այցի շրջանակներում 1 ամբողջ օր անցկացրին Գավառում և մեր քաղաքից հեռացան գոհ ու տպավորված։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։